Այսօրվա առավոտից համացանցում ակտիվորեն քննարկվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին գրառումը համացանցի օգտատերերի շրջանում այն դժգոհություն է առաջացրել այնքանով, որ նրանք նշել են, որ տվյալ գրառումը ոչ համարժեք է և էթիկայից դուրս։ Տվյալ գրառման վերաբերյալ ուղիղ եթերով է հանդես եկել Էդմոն Մանուկյանը։ Հավելենք նաև, որ օգտատերերից շատերը սպասում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Վարչապետի գրառումներով եւ բոլորը ինչ որ զարհուրական գրառումներ են անում, ես ինքս լողում էի լողավազանում, դուրս եկա բազմաթիվ մեսիջներ, զանգեր, մարդիկ զանգում են, գրում են, բայց ոնց կլինի, այս ինչա նշանակում, սա ինչ անելու բան է, բայց հետո սկսեց ավելի շատ գրառումներ կատարել, առաջին գրառման հետ կապված էր, որ Սրբազան գնա շարունակիր քերուդ կնկան դոմփել, ինձ հետ ինչ գործ ունես։ Հետո գրել է, իսկ անհրաժեշտ է առերեսվել հարցին, թե մեր եպիսկոպոսած դասից քանի հոգի է հավատարիմ կուսակրթության ուխտին, հետո ոմանց ուզել է, որ ես պաշտոնապես ամուսնացած չեմ, մեր հոգեոր վերնախավի կեսը նույն վիճակում է ու դա ոմանց չի հուզում, եւ իսկ ինչ է լինում, երբ պարզվում է, որ կուսակրոն հոգեորականը խախտել է կուսակրթության ուխտը, նա զրկվում է պաշտոնից, աստիճանից, փիլոնից, հիմա ո՞րն է բարոյապես ավելի ազնիվ, կամավոր հրաժարական տալ, թե ընկնել մտատանջանքների մեջ, այսինքն առաջին գրառման արձագանքները վարչապետը տեսնելով սկսել է թեմանցերել, շեղել, տանել այլ տեղեր, բայց ինչն է այստեղ շատ կարևոր, մարդիկ ուզում են հասկանալ, լավ ինչն է պատճառը, ինչու է վարչապետը Նիկոլ Փաշինյանը նման ոճով սկսել խոսել։ Մի քանի հենքեր կան, ես ուզում եմ մանրամասն մեր ժողովրդին բացատրեմ, որ մարդիկ իմանան, թե ինչ է իրականում կատարվում Հայաստանի Հանրապետությունում, որ իմանաք, որովհետև վերջին հաշվով նախընտրական շրջան է, սա նաև նախընտրական շրջանի հետ է կապված, ելի հայրենակիցներ։ Հիմա այդ Սրբազանը դոմփում է, նախ այդ խոսույթը բացարձակապես վարչապետին հարիր չէ եւ շատ փողոցային խոսույթ է, բայց դա որ այդպես օգտագործվում է, մի քանի ուղղություններով աշխատանք է դրանով տարվում։ Առաջինը, որ բոլոր սրբազաններին ժողովուրդը կասկածի, որովհետեւ չի ասվում, չէ, որ սրբազանի մասին է խոսքը գնում, այսինքն հետեւաբար բոլոր սրբազաններին ժողովուրդը կասկածի, որ այ կարող է այս սրբազանին նկատի ուներ, թե այն մի սրբազանին, թե չգիտեմ այն մի։ Իմ ենթադրությամբ սա ինչ որ մի բամբասանք, հա։ Մի ինչ որ բամբասանք, որը վարչապետը գրում է, օգտագործում է ամբողջ հայրաքելական սուրբ եկեղեցին վարկաբեկելու համար, պետական այս ազգային ինստիտուտը փչացնելու համար։ Ինչու է նա դա անում, որովհետև Ադրբեջանից Իլհամ Ալիևի կողմից հստակ կա հրահանգ դենացիֆիկացիա անցկացնել Հայաստանի Հանրապետությունում, որը Նիկոլ Փաշինյանը եւ նրա գլխավորությամբ իր թիմը ամբողջ ուժով իրականացնում են, ինչ ասա նշանակում, քանդել, փչացնել, պրծել Հայաստանի Հանրապետության այս պետականության մեր ժողովրդի գոնե վերջին 200 տարվա ինքնության հիմքում ընկած, ձևավորման հիմքում ընկած բոլոր արժեքային համակարգերը։ Այսինքն տեսեք, ցեղասպանությունը ուրացան, արդեն ունենք արձանագրել ենք, խոսել ենք սրա մասին։ Արցախյան շարժում, Արցախյան հերոսամարտ, մեր հերոսներին ուրացան, դե ասին թոգեր բաներ մեր վզից կապել, ուրացվեց, պրծվեց, գնաց անցան առաջ։ Համաշխարհային, երկրորդ համաշխարհային պատերազմում, հայրենական պատերազմում մեր պապերի ներդրումը պրծվեց, ուրացվեց, շարունակվեց այդ եթերներով բանով, դայլարվեց, սա դենացիֆիկացիայի կոմպոնենտներն են, ես ձեզ ասում։ Հիմա հերթը հասել է, ոչ թե հիմա հերթ հասել է, այս ընթացքում շատ է այս հերթը եղել, ազգային պետական մի ինստիտուտի, որը դարերով մեր ժողովրդին առաջնորդել է, անպետություն ժողովրդին, չունի պետություն, այս ազգին առանց պետության առաջնորդել է տարբեր սելջուկների, մոնղոլների, չգիտեմ ում հետ լեզու քթել, մի բան արել, ձևը քթել, բերել, հասցրել է պետականության, մեր հոգեորականությունը, հա, մեր եկեղեցին։ Եվ այդ պետականությունն արդեն կա, այդ դրա շնորհիվ է Նիկոլ Փաշինյանը վարչապետը, падավատ ունի, ախրանա ունի, բան, դեղ Ալեն Սիմոնյանը, այդ է պետականությունը, այդ եկեղեցին է բերե հասցրել է այդտեղ։ Հիմա բերե հասցրել է այդտեղ, բայց քանի որ պետք է այս պետության հիմքերը քանդել, ապականել, պրծել, որտեղ Ալիևը դա է պահանջել։ Հետևաբար պետք է արդեն եկեղեցուն անդրադառնալ։ Հիմա թեման սկսվեց այդ չուլանացումից, որ եկեղեցիները չուլանացվում են, բան դա ինչ է նշանակում, ասենք, չգիտեմ, եթե մի բան էլ տեսել ես, հա գնաց մեկի ձեռը բռնի կամ դու ինքդ արա մաքրի եւ դրա մասին մի բարձրաձայնի, եթե նման բան կար, ասենք, որովհետեւ իրական քրիստոնյան պետք է դա անի, իմ ծնողները, իմ հորեղբայրները, մեր ամբողջ ցեղը, օրինակ, դսեղում Սուրբ Գրիգոր Բարձրաքաշ եկեղեցին, որը փլուզված եկեղեցի է, հա, անդադար տարիներով գնում են այնտեղ մաքրում են, ես ինքս էլ մասնակցել եմ, այսինքն դրա մասին չես գնում, էլի բան գորգորում ստեղ այնտեղ բան, տեսել ես շտկեիր, բայց կառավարության նիստում դա ասել, դուք նայեք ադրբեջանական մամուլը,
որ հա մեր Փաշինյանը Նիկոլը սկսել է պղծել իրանց եկեղեցին, ապրել շատ բա մեզ եք մեղադրում Արցախում եկեղեցիների քանդելու մեջ։ Լա մի հատ ձեզ նայեք ու սկսվում է այդ բանը։ Հետո հոգեորականներն արձագանքեցին այդ ջուլանացման թեմային։ Ինքը արդեն այսօր առավոտից սկսեց, չգիտեմ ինչ որ սրբազան իրաքերով կնգանա, դոմփում բարձա բնականաբար ինչ որ բամբասան կա։ Նայեք, կաթոլիկ եկեղեցում մանկապարտության դեպքեր են արձանագրվել։ Այո։ Չկա մի ինստիտուտ, որտեղ խնդիրներ չլինեն։ Հիմա ԿՊ-ում մարդ չկա, կակային օգտագործում։ Ասենք, բայց որևէ չենք ասում, չէ՞, սա ԿՊ-ն կակային օգտագործում։ Իշխանության մեջ մարդ չկա, որ ինչ որ պիղծ բաների մեջ ա ներգրաված։ Բայց չենք ասում, ամբողջ իշխանությունը պիղծ է։ Այսինքն, այս իմաստով ինչ է արվում։ Ինչ որ մեկը, հա, կարող է կուսակրոնա, բայց գայթակղվել է, հա, ինչ որ ամուսնացել է կամ ոչ ֆորմալ ամուսնացել։ Բան հիմա ինքը մտել է այս թեմայի մեջ, հեսա ու ամբողջ եկեղեցին վարկաբեկում է։ Հիմա ով կարա կաթոլիկ եկեղեցու հետ մանկապարտության դեպքեր են եղել։ Բազմաթիվ սկանդալներ կան։ Ամեն Հռոմի պապի առաջ այս հարցը դրված է։ Կոռուպցիոն սկանդալներ։ Բայց ով կարա Հռոմի կաթոլիկ եկեղեցու հետ այս տոնով, այս ձևով ով չկա, գոյություն չունի այդպիսի անձնավորություն։ Նազենի Հովանիսյանն անդրադարձել է Նիկոլ Փաշինյանի սկանդալային ու ոչ կոռեկտ գրառմանը Instagram-յան իր էջի բաժնում նշելով. Խնդիրն այն է, որ չմարդն ու չհայը դեռ օրակարգ է ստեղծվում, դեռ կա, ղեկավարում է, ու մի բան էլ ամեն օր նոր օրակարգ է ստեղծվում, որ բոլորը միաբերան քննարկեն, փոխարենը միասնական ուժերով վերջնական լուծում տան։ Նշենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է թիրախավորել եկեղեցին։ Վաղ առավոտյան Նիկոլ Փաշինյանի էթիկայից դուրս գրառումը առաջացրել է օգտատերերի վրդովմունքը։ Երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ընթացքում անդրադարձել էր հայ առաքելական եկեղեցիներին ու այնտեղ տիրող իրավիճակին։ Վարչապետը հայ առաքելական եկեղեցին համեմատել էր Չուլանի հետ, որտեղ ավելորդ իրերն են դնում եկեղեցու սպասավորները։ Վարչապետի ելույթը քննադատությունների ալիք էր բարձրացնել, ինչից հետո վերջինս որոշել է Facebook-յան հարթակում ևս գրառումներով հանդես գալ։ Չուլանացված, ով որտեղ ինչ ոչ պետքական ապրանք ունի, մեկ էլ գնում ես տենում ես, ասենք ինչ որ ավելացած մետլախ, պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, ասենք մտնում ես մարդը ինչի համար է եկեղեցի մտնում է ինչ-որ հոգևոր հաղորդակցության ունենալու, չէ՞։ Մեկ էլ մտնում ես դեմ այստեղ աղբալցրած, այնտեղ ինչ-որ մեկի հին շորերն են, այնտեղ մեկը կոշիկներն ա դրել, այնտեղ մեկը իր հին կռավատն ա վերը դրել։ Բայց ո՞նց կարելի է սենց էլի, այսքան ինչքան կարելի է այսքան կեղծ լինել, հարգելի ներկանել, ինչքան կարելի է ինչքան կարելի է այդքան խոսել սրբության մասին ու այդքան արտասուրբ լնել, ինչքան կարելի է ոտի տակ տալ սրբությունները։ Ես պահանջում եմ, որ այնտեղ ստանդարտներ դրեք։ Չի կարա մեկը իր հին կոշիկները տանի եկեղեցուն պահի։ Ասենք 7-րդ դարի, 9-րդ դարի, 11-րդ դարի եկեղեցում տանի իր հին բաները պահի։ Կամ միջոցառումներ են անում, շատ լավ, ոչ մեկ դեմ չի։ Հարիսա են քեպում, մատաղ են անում, էս են անում, են անում, շատ լավ։ Հետևներից թող մաքրեն։ Դա իմ որպես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդու եւ համոզված եմ բազմաթիվ մարդկանց ինձ վիրավորում է։ Այս ելույթին կոպիտ արձագանք էր տվել Բագրատ Սրբազանը։ Նիկոլ Փաշինյանը փորձել է պաշտպանվել Facebook-յան հարթակում հետևյալ կերպ. Սրբազան, գնա շարունակիր քեռուդ կնգան դոմփել, ինձ հետ ինչ գործ ունես։ Վարչապետի այս գրառումը լի է տարատեսակ մեկնաբանություններով, մարդկային կերպարանքով չարիք, Աստված իմ փրկյազ մեզի չարեն, սա աշխարհի վերջն է, տնով տեղով անդաստիարակ են, ախր դու ով դարձար, որ երկիր ղեկավարես։ Այսպիսի մեկնաբանություններ են գնում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրապարակմանը կից։ Սա երիք չէ, Նիկոլ Փաշինյանը հաջորդիվ կրկին հրապարակում է կատարել։ Անհրաժեշտ է առերեսվել այն հարցին, թե մեր եպիսկոպոսած դասից քանի հոգի է հավատարիմ կուսակրոնության ուխտին։ Այս հրապարակումը ևս լի է մի շարք մեկնաբանություններով։
Ձեր հետ նորմալ է սաղ։ Դուք ձեզ հակասում եք, համ գրում եք սրբազան, համ ստորացնում սրբազան հասկացությունը, եթե ունեք ինչ-որ ապացույց կամ նմանատիպ բաներ զբաղվեք դրանով, այլ ոչ թե հավատացյալ մարդկանց նեղացնելով մեղմ ասած, սրբազան գրել հետևից էլ այդ խայտառակություն նախադասությունը, հետևություն բոլոր հավատացյալներին։ Դուք Եգիպտոսի փարավոնի նման դեռ ինչ փորձություններ եք բերելու հայ ժողովրդի գլխին, ժամանակը գնաց ես վստահ եմ։ Իսկ անհրաժեշտ է առերեսվել այն հարցին, թե դուք թուրք եք, թե հայ։ Ոնց կարա հայը, այն էլ որ ներկայացնում է ամբողջ աշխարհին Հայաստանը, հային ու հայկականը, այսքան սրբապիղծ լինի, ատի այսքան կրոնն ու հայկական ամենարժեք, ազգովի գետինն ենք մտնում, քո ընտանիքի փոխարեն, երկրի ղեկավար ես, ոչ թե լրագրող։ Լավ ես, ժողովուրդը միթե չի տեսնում իրականությունը։ Լավ կլինի փորձես հասկանալ, երկրի ղեկավարներից քանիսն են թրքամետ, հայատյաց, քանիսն են հրճվում Էրդողանին տեսնելիս, քանիսն են հայրենիք նվիրում, գերիներին տարիներով թշնամու մոտ պահում, քանիսն են այնքան ճղճին, որ Աստծո սպասավորի մասին նման կերպ արտահայտվեն։ Դու դավաճանել չես, դու թուրք ես։ Այսպիսի մեկնաբանություններ են գնում Նիկոլ Փաշինյանի հրապարակումներին կից։ Նիկոլ Փաշինյանը հաջորդ թիվ գրում է. ոմանց ուզել է, որ ես պաշտոնապես ամուսնացած չեմ, մեր հոգևոր վերնախավի կեսը նույն վիճակում է, ու դա ոմանց չի ուզում։ Նիկոլ Փաշինյանի հետևյալ գրառումը ծաղրուց անանքի է վերածվել Facebook-յան հարթակում, մարդիկ գրում են տեղերը ուր ա, մեկը չկա հեռախոսը վերցնի ես մարդու ձեռքից, ճիշտը կիսաբաց լուսամուտներն ա, մի լավ աղջիկ ճարենք պսակենք ձեզ։ Հասկանում եմ, որ պարապ եք, երկրում խնդիր չկա, որ հասել եք այս թեմային, ուղղակի խնդիրն այն է, որ ի տարբերություն հոգևորականների, եթե անգամ այդպիսիք կան, մենք ենք վճարում ձեր սիրուհու ծախսերն ու ցոփ ու շվայտ կյանքը, այս խայտառակ էջն էլ կփակենք, ձեզ բան չմնաց։ Սրա հրապարակումները կիսաբաց լուսամուտների թեմայից է, իրար հայհոյեք, իրար քննադատեք ու մի ամանից լապ կերեք, բայց ամենակարևորը հարևաններին ծիծաղեցրեք մեր վրա։ Ու վերջում մենք ենք պատասխան տալիս ձեր արածների համար։ Ցանկացած պետական գույք պետք է գնանշվի, որ մարդիկ հասկանան, որ դա արժեք ունի, որ ամեն ինչը ունի իր ծախսը, իր գինը, եւ կառավարման մեթոդի առումով մենք էլ պետք է հասկանանք, որը ինչ արժի։ Մենք ասում ենք, դե օրինակ Լիտվայում կրթության վրա ծախսվում է հնայի այսինչ տոկոսը։ Եվ մենք ասում ենք, դե եկեք բյուջեն մեծացնենք։ Մերը դրա կեսն է կամ դրա 10%-ն է կամ դրա 5%-ն է։ Բայց հիմա որ հետ գնանք ուսումնասիրենք կառուցվածքը, կարող է պարզվել հնայի այդ տարբերվող տոկոսի 70%-ը հենց շենքերի վարձակալության գումարն է։ Ու մենք անընդհատ չենք կարողանում քաղաքականություն վարենք։ Անընդհատ մեր վիճակագրությունները դեֆորմացված են։ Կներեք, զարգացած երկրներում տենց տող չկա, որի դեմը գրածը լինի ձրի։ Մեր երկրում տողերի 80%-ի դեմը վիրտուալ գրածա ձրի, հետո մենք ասում ենք, բայց այս երկրում հնա այսքան տոկոսն է, մեր երկրում հնա այսքան տոկոսն է։ Մենք մեր հələ հնան ու մեր ծախսերը հաշվել չգիտենք նորմալ։ Ցանկացության ժամանակ երթման արարողության հետ կապված սահմանում ենք արձակուրդի իրավունք 2 օրով, իսկ ծառայության ընթացքում ամեն 6 ամիսը մեկ բոլոր ժամկետային զինծառայողները ստանում են արձակուրդի հնարավորություն։ Ում ծառայություն ավելի բարդ արձակուրդ գնում են 10 օրով, մյուսները 7 օրով։ Սա օրենքով սահմանված է, բայց սրանով չի բացառվում արձակուրդի այլ հնարավորություններ, այլ այն մյուս հնարավորությունները մենք մաքսիմալ բարդացնելու ենք։ Այսինքն որոշումների կայացումը այդ մասնավոր դեպքերում արձակուրդների արդեն հնարավորինս տանելու ենք դեպի գլխավոր շտաբ, որպեսզի անհրաժեշտությունը հիմնավորվի, որպեսզի քմահաճույքով կամ բարեխոսությունով արձակուրդի հնարավորությունը նվազեցնենք, բայց այդ ճկունությունն էլ ենք տալիս, որ օրինակ մարդը կարող ասի, այս անգամ ինձ 5 օրով տվեք, ես
2 ամիս հետո ունեմ ընտանեկան ինչ-որ միջոցառում, այդ ընտանեկան միջոցառման համար ինձ հարցակուրդ տվեք, գնամ մասնակցեմ, համոզված եմ մեր սիրելի զինծառայողների, սիրելի ծնողների մոտ հարց է ծագելու։ Այս կարգավորումը ուժի մեջ մտավ, ասենք, օգոստոսի 1-ին, որ պահից է սկսելու գործել։ Քանի որ ինքը բարելավող նորմա, երևի կնայենք ով ինչ ծառայության ժամկետը անցե եւ տրամաբանություններ, որ մաս տանք, եթե չենք տվել, չի ունեցել այդ բանը, միգուցե այդ մի մասով տանք արձակուրդ։